հատկացում եւ նաեւ Սեյսմիկ ռիսկի բաժինը զբաղվում է համայնքների կամ բնակավայրերի սեյսմիկ ռիսկերի գնահատմամբ։ Մենք հավաքագրում ենք տվյալներ շենք շինությունների վերաբերյալ, մարդաքանակի, տեղադրում ենք ArcGIS ծրագիր, ArcGIS ծրագրի միջոցով ստանում ենք տվյալների բազա։ Բազան ստանալուց հետո մենք հիմնականում նախընտրում ենք, քննարկում ենք եւ որոշում ենք սցենարներ, որպեսզի հաշվարկենք սեյսմիկ ռիսկը համայնքներում։ Այս տարվա դրությամբ ունենք նախնական 12 համայնք, որոնցից արդեն առաջին եռամսյակում ներկայացրել ենք երեք համայնքները։ LR3 ծրագրային փաթեթում ներդնելով բազաները, մենք տալիս ենք նրանց սցենար, օրինակ, հիմնականում տալիս ենք 7 մագնիտուդի դեպքում ինչ կկատարվի եւ ինչ պատկեր կստանանք։ Ստանում ենք նախ եւ առաջին իզոսեստերի քարտեզը, հետո ստանում ենք կռունկների արագացման քարտեզը, նաեւ ունենում ենք բնակչության խտության քարտեզը, որը հիմնականում երկրաշարժերի ժամանակ հանդիսանում է վտանգ, նույնպես շենքերի խտացվածության քարտեզը եւ վերջում նոր ստանում ենք շենքերի ռիսկի քարտեզը։